Taran, taran, taran. Pi, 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 dam bra la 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 ba digi di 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 di. Դեռ ոչ մի գաղափար չունենք նրա մասին, առավել եւս ասեմ, որ ես նույնիսկ նրա անունը չգիտեմ, սակայն մենք այսօր կփորձենք բացահայտել նրա։ Բարեձեզ Չիզո։ Բարեձեզ։ Չիզո, գիտեմ, որ դուք հիանալի կյանք եք ապրել, կպատմեք մի քիչ ձեր կյանքի մասին, որտեղից եք դուք։ Հա, ես եկել եմ Ամստերդամից։ Չիզո, շատ կուզենայի իմանալ, ինչպես է ձեր ազգանունը։ Ա Աշխ վը ուշունը մեր աշխին դգնե։ Հիասկան չէ ազգանում, ուշնորակալը։ Չիզո, այ գինելով գեղեցիկ կին, ես կուզենայի իմանալ, ով եք դուք մասնագիտության։ Ես մասնագիտության մոդել եմ։ 10 տարի արդեն մոդել եմ Ամստերդամում, ես հայտնի եմ այդտեղ, ճիշտ հայտնի եմ միայն անունով։ Հա, բարեգործությամբ զբաղվում եք, թե ոչ։ Այո, զբաղվել եմ, ես որ անցել եմ Miss Universal, այդտեղ ինձ բարեգործությամբ զբաղվել եմ, մանկապարտեզում փող եմ տվել, որ հեքը լավ մեծանա, լավ ծառայել։ Մանկապարտեզում թե մանկատան։ Մանկատանը եւ նաեւ մանկապարտեզում։ Եվ նաեւ այնպես եմ արել, որ իմ ընտանիքը եւ իմ հարազատներ ընկերներ դառնան բոլորը մոդել։ Սիրելի երեխաներ, նաեւ իմացանք Չիզոյի մասնագիտությունը։ Այսօր կուզեի իմանալ, թե ձերպես կինը, մոդելը իր անձնականը ինչպես է կառուցում, քանի որ այսօր շատ մարդիկ, շատ կանայք կառուցում են միայն իրենց կարիերա եւ ուշադրություն են դարձնում կարիերային։ Ուզենայի իմանալ, դուք ձեր անձնականն եք ավելի շատ գնահատում, թե կարիերան։ Արդյոք ունեք boyfriend, թե ոչ։ Այո, ունեմ boyfriend, բայց ունեմ ամուսին եւ զույգ երեխա։ Աղջիկ տղա։ Այո, առաջին աղջիկ։ Ես քանչի Չիզո, յուրաքանչյուր կին փորձում է գրավիչ լինել տղամարդկանց եւ կանանց, մանավանդ տղամարդկանց շրջապատում, եւ դեպի սիրտ տանող ճանապարհը, դարպասները բացում են աչքերը։ Ես կուզենայի ձեր աչքերը տեսնել։ Ա, պրոբլեմ չկա։ Երստագիտող, կուզենայի հիմա մենք ընդհատվեինք կարճատև գովազդային դաթարում։ Երկարատև եւ հոգնեցուցիչ օրվանից հետո ծարավել եք։ Առաջարկում ենք ձեզ ըմպել յան հյութերը։ Յան հյութերը բազմազան են՝ մորի, ելակի, խնձորի, նարնջի, նույնիսկ դեղցի եւ ազնվամորու։ Վայելեք յան հյութերը։ Ցուցադրման գլխավոր հովանավոր։ Քնյուս եթերում ձեր հետ է գզուզը, ճիշտ է գզգզված մազերով, այսինքն, բայց այսօր գզգզված մազերով չի։ Եվ չիմանալ, որ ես խփում, սենց միակ բան եմ արել, սենց ինքը իմ ստիլն է։ Եվ այդպես խոսամ ես իմ բանով, բարեձեզ, այսօր մեր մոտ է հյուր Էլեն Սանտրոսյանը։ Բարեձեզ։ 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 Դուք որտեղ եք ծնվել եւ որտեղ եք ապրում։ Պատմեք մի քիչ ձեր մասին։ Ես ծնվել եմ Երևանում 1981 թվականի, մասնագիտությամբ դերասանուհի եմ։ Անհայտ դերասանուհի։ Իհարկե ոչ։ Ես ես որտեղ երբեք չեմ տեսել մի կինոյի նկարահանել։ Գիտեք, իմ կինոները համաշխարհային մակարդակի են, եւ դա նաեւ ամբողջ տիեզերքը։ Այնպես որ հնարավոր չի ճանաչեք։ Լավ։ Դուք ես տեսնում եմ արդեն ձեր ոճից, դուք սիրում եք
Glamours. Մի մուշկա գնում է գլամուրի համար, ուշկաս գնում է գլամուրի համար. Լավ, դուք սիրում եք, ես ճիշտ ասած այդքան էլ չեմ սիրում, բայց դա այդպես ես ուզում եմ հարցնել ձեզնից, ունենք ընկեր կամ ամուսին։ Կյանքս ունես բոյֆրենդ, ուրեմն աշխարհը չունի։ Օ, ես ուրախ եմ ձեր բոյֆրենդի համար։ Շնորհակալություն, Բաղդասար Գևորգ, ամնաս գնում ասացի բոյֆրենդիս։ Հա, ինքը դու պատրաստվում ես նշանվել կամ ամուսնանալ։ Գիտեք, որ ճիշտ ասեմ, նշանիս մատանին տունն եմ թողել, դրա համար չի երևում, որ նշանված եմ, բայց որ ուզես, կարող է սենց իր նշանի մատանից սենց տեղ կոպի փաստը պած լինի, այս հալ բոյֆրենդիս նրանց կոշիկներ երեխեք։ Բայց Ամանդայի կոշիկներն են։ Այդ ներպես դից հայսի գողացել, վերջ գնացի հետ վերցրեցի այդ անտերից, բայց ես ուզում եմ դրանից երեխեք։ Իլիպը դու ես ա Ալիստեր հլանա Կոշիկները ստուտ Ասի ամնա Կոշիկները Ասի ամնա Դորստերը Ասի ամնա Կոշիկները Իմնա Արա իմնա Այ գազան իմնա Այ գազան չո Ալիստեր Ասի ամնա Ի կոշտի Կազանը դու աս Այդ իմ կոշիկները ավտ Ես եմ առել, լսեցիշ, իմ ատոր, դա կոշկը չի ենում, զաստրած է արել, կոշկը չի ենում, կյանքը ծիմնա, եմ նարոց տա, սատուրին կոշիկը, կոշիկը, կոշիկը ստուրս տեղ այդ, այդ կոշիկը, դերասան ուգի դու ես չստացած անհայտ դերասանի անհայտ դերասանույի պապը տա ես էլ եմ մոդել են չիզոյի նման այդպեսին մի նկարն եմ ախպեր ես դու մոդել չես դու մայմուլ ես դու մայմուլ այդ ոչ թե մոդել չիզոյի ասիմ կոշիկնա ջոգար Ես իմ կոշիկն է։ Ես կոշիկն է։ Աղջիկ ջան։ Ասա։ Չի գիտեմ ինչ, բայց ես իմ կոշիկն է։ Սլոտիս վրա արա։ Ես իմ կոշիկն է։ Ես իմ կոշիկն է։ Հասկաց հայ։ Կալը վայ։ Ոս չ հասկացա։ Ես իմ կոշիկն է։ Հիպան։ Day and night. I toss and turn, I keep stressing my mind, mind I've been gone for too long, think it's time Կարսես հեկլամ։ Դու իրնից շատ հասացիր լինի եկե։ Այս տանձերը զգում է։